Ենթարկվում եմ պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչ հարցին անդրադառնալը կուզեմ նախապատմությունից սկսել։ Գիտեք, 90-ականներին հողային ռեֆորմ է տեղի ունեցել և գյուղացական տեսություններին բաժանվել են հողակտորներ, և այսօր մենք ունենք իրավիճակ, երբ 320,000 գյուղացական տնտեսությունները ունեն մոտ 1,100,000 հողակտոր, և միջին գյուղացական տնտեսությունը ունի 1.5 հեկտար ընդհանուր հողային տարածք, որը միջինում բաղկացած է 4 կտորից։ Եվ բնականաբար տեսնում ենք, թե գյուղատնտեսությունը ինչպիսի ցածր արտադրողականություն է այս պայմաններում դրսևորում, և մարդիկ չեն են մշակում իրենց ունեցած հողակտորները։ Այսօր մշակվում է վայրլահողերի մոտ 50%-ը, իսկ մնացած 50%-ը կամ լքված է, կամ չի մշակվում։ Եվ մենք բնականաբար կառավարության ծրագիրը անցած տարի գրելիս գյուղատեսության զարգացումը տեսել ենք հենց հողերի մշակումը մեծացնելու և արտադրողականությունը բարձրացնելու մեջ։ Եվ այդ առումով նշել ենք մեր կառավարության ծրագրում, որ իրականացնելու ենք հողային ռեֆորմ։ Միաժամանակ նաև տեսնում ենք, որ խոշոր գյուղացական տնտեսությունները իրենց բավական լավ են դրսևորում, չունեն որևիցե ֆինանսական դժվարություններ, զարգանում են, մեծ արտադրանք են տալիս, արտահանում են և այլն։ Եվ այդ առումով, պարոն վարչապետ, ձեր մոտ 2 շաբաթ առաջ հողային ռեֆորմի հետ կապված քննարկում տեղի ունեցավ, որի ժամանակ նաև մենք որոշում կայացրեցինք պիլոտային ծրագիր իրականացնել մի քանի բնակավայրերում, բայց միաժամանակ նաև կարիք կա, որպեսզի մեր ջանքերին միանա նաև մասնավոր հատվածը, և այսօր մենք առաջարկում ենք հողերի կոնսոլիդացիայի աջակցության ծրագիր, որի ներքո մենք մասնավոր անձանց և ընկերություններին կոչ ենք անում միավորել հողակտորները մեծ հողային միավորների մեջ, որպեսզի կարողանան զբաղվել ավելի բարձր արտադրողական գյուղատեսությամբ։ Մեր ծրագրի էությունը կայանում է նրանում, որ այն մարդիկ կամ ընկերությունները, ովքեր մեր հետ համաձայնացնելուց կամ մեր հետ պրոցեսը սկսելուց հետո կհավաքեն, կկոնսոլիդացնեն մի հողային միավորի մեջ 30-ից մինչև 200 հեկտար հողային միավոր, այսինքն կստեղծեն մի մեծ հողային միավոր, կառավարությունը կաջակցի բարելավել այդ հողային միավորը մելիորացիայի տեսքով և նաև ջրավազանի կառուցմամբ։ Այսինքն մենք այդ ծախսերի 50%-ը կփոխատուցենք։ Ասեմ ձեզ, որ մեր հաշվարկներով միջին հեկտարի վրա կատարված ծախսը գնահատվում է մոտ 2,760,000 դրամ, այսինքն 1 հեկտարի հաշվարկով մենք պատրաստ ենք սուբսիդավորել կամ փոխատուցել այդ կատարված ծախսերի 50%-ը։ Այս ծրագրով նախատեսված է, որ 23, 24 և 25 թվականներին մենք ընդհանուր առմամբ 4,500 հեկտար խոշորացրած հողակտոր կունենանք, սա կարծում եմ փոքր ցուցանիշ է, և մեր նպատակը լինելու է ինչքան հնարավոր մեծացնել։ Հիշեցնեմ նաև, որ ըստ մեր կառավարության ծրագրի թիրախի, մենք պետք է 2026 թվականին հողերի, վարելահողերի մշակման մակարդակը այսօրվա 50%-ից բարձրացնենք մինչև 75%, և կարծում ենք, որ այս ծրագիրը կօգնի այդ պրոցեսը արագացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Քերոբյան, բայց մենք նախկինում մի քանի մեթոդ ենք քննարկել, հիմա նաև հանրությանը պարզաբանելու համար, ինչ մեթոդով ենք մենք խոշորացնում, այսինքն մենք նպաստում ենք ծրագրերով, որպեսզի մարդիկ խոշորացնելու մոտիվացիա ունենան։ Այո, այն մարդիկ, ովքեր գյուղատեսության մեջ խոշոր ներդրումներ են պլանավորում, հաշվի առնելով նաև մեր աջակցության չափը, կարագացնեն իրենց պրոցեսը, միգուցե ինչ-որ տեղ ավելի թանկ գնով կառնեն գյուղացիներից, որպեսզի ավելի արագ անցնեն այս պրոցեսը և ստանան այդ մեծ հողակտորները ավելի արագ, քան հիմա դա տեղի է ունենում։ Այսօր էլ միջայլոց այդ պրոցեսը տեղի է ունենում, մենք տեսնում ենք դա, բայց դա, այսպես ասած, օրգանական ճանապարհ է, և մենք հիմա այսպիսի աջակցության ծրագրով փորձում ենք, այսպես ասենք, ուժեղացնել այդ ընթացքը։